Շնորհավորում եմ այդ թիմին, լավ վստահ հաղթանակ էր, ստացվեց շատ բան են մեր մոտ, բայց կուզեի նշեի, որ մեր բախտը բերեց այսօր ամբողջ կազմով Շիրակը հանդես չէր գալի իր ուժեղ կազմով, ունեին պրոբլեմներ, ես առողջություն եմ աղթում իրենց խաղացողներին, այդ հանգամանքը շատ ազդեց իրանց պարտության վրա, իսկ մեր բախտն էլ բերեց, համ գոլերը շուտ գնացին, համ շատ չեմ ուզի այս խաղի մասին խոսել, պետք է նայենք առաջ, շարժվենք առաջ, որտեվ կարևոր հարցերը առջևում է, երևի այսքան է, եթե հարցեր ունեք։ Պայքարելով, շատ աշխատելով, միասնական լինելով, մենք մեր հարցերը շատ լուրջ են, դրա համար պետք է շատ լուրջ մոտիկանանք ու շատ-շատ աշխատենք, ինքը շատ դժվար հարց է, ավելի դժվար է, քան անցյալ տարի չեմպիոնության մեր շանսերը, բայց մենք կաշխատենք, կարևորը, որ մենք հավատում ենք, իսկ հավատքը մեր համար շատ կարևոր է, մենք հավատում ենք, մենք զգում ենք, որ մենք ուժեղ թիմ ենք, մնում է ամեն խաղին ճիշտ պատրաստվել, որ մեր սխալների հաշվին մենք չկորցնենք մեր միավորները և չունենանք պարտություն։ Հուսով եմ, որ կօգնեմ, որովհետև լավ ֆուտբոլիստերը միացե մեզ, հուսով եմ, որ կօգնեն, որովհետև մենք հույս ենք կապում և նրանց վրա, նորեկների վրա և ընդհանուր բոլոր մեր թիմի բոլոր ֆուտբոլիստներին, մենք փորձառու թիմ ունենք, լրջությունը հասկանում են, ես ասում եմ, ամենակարևորը հավատք, թիմային դուխ և աշխատասիրություն, մենք կհասնենք մեր ուզած հաջողությանը, հուսով եմ։ Հարցեր։ Շնորհակալ։